aravot.com-ի այսօր եթերում ես շարունակում եմ մերոնք շարքը բਾਰੇ ցես։ Ինչպես եւ խոստացել էի, պիտի լինենք հայոց ճեներում, քանի մեր ճեները կայուն են, մեր մարդկանցով, հատկապես մեր հերոսներով։ Հերոսների գերեզմանը, այսպես ասած, գերեզման չի բռիսուղիի իմաստով, դա ուստատ եղի է, որտեղ մենք գալիս ենք մեր երեխաները պիտի գան եւ հերոսները այսօր կրթում են սերունդերին։ Կրթում են, որ մենք Բարի ցտին ենք այն եկի պաշտամանուսանը։ Ես այսօր հանդրել եմ Սև Հովազ Ջոկատի հիմնադիր հրամանատար Ռուստամ Գասպարյանին։ Սկսենք, ուրեմն՝ թվերքի պատմությունները Սև Հովազը հիմնադրվեց 88 թվականին։ Եվ այսօր մենք ճաշտի հրամանատար Ավոյ Ավետիս ման, Բաղդասարյանի շիրիմի մոտ ենք եւ իդի պատմենք թե ովեր Ավետիսը։ Բարոն դասբարյան։ Հեշ չի, բայց այդ պատմությունները պիտի պատմենք, քանզի մեր երեխաներին, մեր թորներին, մեր սերունդերին պետք են։ Սրանք սարս շիրմակարեր չեն, այստեղ կրակ կա։ Ահա հիմա ուզում եմ խնդրել Ավետիսի պատմությունը պատմել։ Ահա շնորհակալություն եմ ուզում հայտնել ձեզ։ Ասուրան են, ջան որ իրոք նախաձեռնել է կնման հավorthաշար նման ծրագիր մեր տղաներին ներկայացնելու նորից այսինքն սա ռազմա հայնասիրական մերց գործ է կանոն որը համարի նոր շնորհակալություն եւ թվաներին ներկայացնում ենք մեր սերունդին։ Տղերքին ու ձեզ շնորհակալություն, ես քրիվը պատվով տանելու համար։ Որոնց կարելի ասել արդեն ված որ մրացության արդեն տվածին են մեր ժողովուրդը, քանի որ այսօր յերնլովիրը վիճակից ամեկիրադարտուցավ մրացյանը տվել բոլորը մեր մեր թվաներին։ Այո, այսօր մեր լեգենդար վաշտի իշխանատար Ավետիսի Շիրիմի մոտ ենք որը որ ᱥեբոված որ յյուրոգ մարտակում վաշտի իշխանատարներ ավոին մենք իր մարտունակության, իր պահվածքի, իր ոգի համար տղաները կոճում էին փոքր սուորով շատ շատ հզոր տղա էր Ավետիսը բազմաթիվ եւ օմարի գրավումը եւ գուբատլուի գրավում, եւ տարբեր-տարբեր գուբատ մեր տարածքների ազատագրման մասնակցել է իր վաշտով ու միշտ աչքի անցել իր մարտունակությամբ, իր պատրաստ պատրաստականությամբ ու մի երկու բան կուզեմ իր իր պատմությունների իր պատմությունների ըմ օ գոբատլուի ուրեմն մուրադխանլու գյուղի գրամա ժամանակեր պետք էր ուրեմն մի խոմբ որըսի ճեղքեր այսինքն գախտնի մտներ հակառակորդի թիկունքից խոճապի բերեր որ մենք հարցակվեինք հետո ավետիսին հանձնարարեցի որ ծախտեվով, շրջանցի, սարերով, անտառներով եւ այլ մտնել այդ դիրքերը, որը որ պետք է վերցնենք, քիկունքից ինքը սկսի հարվածել, խոճապի բերի, որ մենք հարսակվենք։ Դե մեր ջոկատը միշտ, ասենք դիվերսիոն գործողություններով է կռիվը կազմակերպել, կռու պատրաստ մի ժամանակ։ Հավետիսա հիմա մտել է, հասել է ուրեմն այն տարածքը, որ չի կարողանում մտնի դիկունք, մինա պատված դաշտանգել, կապնվել է, կապնվում կոմանդիր, ընկելով ուրեմն կարտոշկի դաշտում եմ։ Հա, բանվորներ խնդրում եմ, ողարկեք, որ կարտոշկեն հավաքեն։ Չեմ կարում ես հավաքեմ, էլին բանվորները չեն կարում կարտոշկա հավաքեն, չեմ, չեմ կարողանում շարժվում դաշտից։ Ասի լավ, պետք չի ուրեմն, քանի որ դրա ժամանակը չկա որ ուարկե Սապյորներ սա մեները մաքրային ասացի լավ դրա ժամանակը չկա բանորներ դուք ու տեղում եղիք շարժվես մենք արդեն սկսում ենք դերջ սկսած ավետիս արդեն թիկունքից խփեց հա դե փախան դիրքերից ինչքան որ մնացին դիրքերում մնացին իշքանալ որ հասրեցին փախնել Հողան հետո վերջում ավեցին, ավետիս ո՞նց արեցիր այս հավտանը։ Մեծ կարտոշկի դաշտից մինի դաշտից ո՞նց դուրս եկար։ Կոմանդիր սողալով դեմից մտելեմ։ Իմ հետևից շարքով սողալով եկան արանքներով կարտոշկեն մախշելով եկանք։ Որո՞նք։ Ահա պատմել եմ միշտ, այսպես հեշտ է, ված թե ավետիսը ինչ ա ապրել այդ պահին եւ ինչ պատասխանատվություն գրողը տանի։ Շառնակենք, Ռուստամ։ Ուրեմ իրոք ավետիսը լեգենդար կրվող տղա էր լեգենդար վաճտի հրամանատար ցավում եմ էլի որ այսօր գիտեք նման տղաները մի քիչ անշուկ են մնացել իրանց մասին չի ասվում իրանց մասին մենք միշտ ասել ենք պատմել ենք ուագի գնահատման պահն ավետիսի զոհվելը դա հերոսական դրվագ էր իրական <speaking speaking> պրոցական 94 թվականի ապրիլի 24 եգերրնի հենց օրը երբ որ արդեն մարտակերտում մերոնք լուրջ հաջողություններին հասել ադրբեջանցիները ուրեմն կենտրոնացրել էին իրंचं ուժերը Ա հորադիզի ուղությամբ ոսում են որ ասма մեկ էլ մեկ էլ մի զարկ տվեք իրंचं վերջին զարկն այն ուզում տային հավաքել էին իրօք իրենց mm -hmm. բոլոր ուժերը կենտրոնացրել են ուզում են չեղքել այդ Ջաբրելո վեցev դրանց դարավոր ծրագիրը իրականացնելու միчём նախիջևան եթե հաջողություն Եթ, ունենային այո ու այնս Օմարի կռիպներից հետո էր Օմարի ազատագրումից հետո միանգամից մենք 기շերով տեղափոխեցին Օմարից Հորադիս ու հրաման տվեցին որ 기շերոպտի դի դիրքեր ընդունեք 16-ը այս բանը չենք չենք մտածում որ առավոտ հարցակում է։ Հա, միչև է դarctan ահագին առաշխաղացում էին ունեցել դեր առաջի օրը, միս օրը թուրքերը ահագին առաշխաղացում էին ունեցել, հաջողություն ու այդ հաջողությամ ոգևորված էին։ Հասել են գիշերով դիրքեր ընդունել ենք առավոտ դեռ լուսաբացին պատկերացրեք այս 4 տարբակ գրեվների ընթացքում նման ուրեմն հրահատցություն նման արձիլերի ոսենք չենք տեսել ինչ որ բոլոր թեժ կետերում եղել ենք, չեղել մի տեղ, որ հեղաշցնեն մեր ժողատը, բայց նման ժամերով ուրեմն սրանց արցելերյան աշխատումը ժամերով ու այդ դիրքերը, որը որ ընդունել որ էինք, նորմալ սարկացել չէր խրամատները, կիսատ բրաթ կարածելին մի կերպ տեղավորվային ես եմ ասած։ Գլուխները չեն կարողանում բարձրացնել։ Ու ժամերով խփելուց հետո պատկերացրեք որ գրամատների մեջ թաղվել էին արդեն տղեկը հողի տակ։ Ու սրանց արդեն պիխոտը մտածելով թե արդեն էլ դիրքերում մարդ չկա, եթե կանըլ ուրեմն փախել են, եթե կենթանի մարդ կա։ Այնցը ո, այնցը վստահ տանգերը դեմից հարց եք ես։ Հա, ուրեմն, պիխոտնэл հետևից գալիս էին այնքան վստա, որ ապակերասումս չէինը մտածում էլի որ մարտական բանով գնանք, որ կարող է կրիպտանք։ Մտածում էին արդեն ոչինչ հասցրել է բոլորիս։ Ու ապակերասեք հողի տակից են կինոներ կան, ուրժս կինոներ, որ հողիտագից դուրս են գալում, չէ՞, մերեն։ Այդ այ իրոք այդ վիճակներ հողիտագից տարեկը գلولները բարսրեցին։ Ունենք կանտուզիաներ, վիրավորներ, այդ վիճակներ sense մի հատ խառը վիճակ, а բան ցախ թևոմ էր իրավաշտով։ Ա- ուրեմն Սամբելա մեր երեք զող ունեցա իհարկե, այդտեղ այդ պաշտман ճեր ժամանակ հա սամվելը առաջի տանկին խփեց հենց գրանատամերջիկներներ մեր առաջի տանկին խփեց, դա ինքը մանևրելու տեղ չունի գրանատամերջիկը մի դիրքից 1 անգամ պիտի խփի, քանի որ ամբողջ հակառակորդի ուշադրություն արդեն այդ ուղությամբ հա հա երկրորդիներսում խփեր հենց տեղում խփեցին սամվելին հա կայծունը մեր 1000-ից շատ, 2000-ից տղա։ Կայծունը փորձում էր դիրքից դիրք վազելով անցնել, որ ասեր Սամվելեն խփել են, կայծունին հենց այդ 100 գرام ատամյոտ օբուղ։ այդքան մտեցել էին արդեն։ Ավան տեսնելով էս եղածը, քանի որ պահել էին մեզ արդեն, կրակի տակ չենք կարամ մենք դիրքից դիրք շարժվում էինք։ Հա։ Ավան էս եղածը տենալով, ուրեմն որ արդեն տղեκι մեր չէլ դե խուճապ վիճակա Պատկերացնում եք տղեկին ዱխ տալու համար։ Տղեկին ዱխ տալու համար, որ տեսեք տղեկ մեռնելը ի՞նչ է, ֆիդայիներ ենք մենք մեռնելը, մեր համար մենք դրան են կոչված, այսօր որ, որ մեր կյանքի գնով մենք մեր հողերը պաշտպանենք, ազատագրենք։ Արասես տղեկ ինքը այտենս տղեկն են, իրա կողքի տղեկն են։ Տղեկ մեռնելն ի՞նչ է, ձեր ցավը տանեմ։ Տեսեք ո՞նց են մեռնում ֆիդայինները։ Որը, քանի որ ինքը սպայեր իրա փաստաթղթերը գրبانից հանում է, թե մեր թեկոս դիակները, որ թուրքի ձեռան գնում էր, որ եթե սպայեր ավլի շատ ականշներ, հանել, էին խոշտանգում, ականշներ աչքեր կտրել հանել, այտենց սրիգայություններ էին անում, դաժանություններ։ իրա փաստաթղթերը հանեց դրս խռամատի մեջ մի կողմի վրա, որ թե գուսդիակ ընկներ ձեռներ չիման այն, այն սպայը սստրեք տեսեք ոնց են մեռնում ֆիդայները բული մոտը վերցրեց ելեր դաշնակ դրո երկելով դեմ դիմաց մտավ հակառակ դեմ դիմաց գնաց մեռնելու ասում են գիտակցաբար գնաց մեռնելու էստղեն գնաց որ մեռնի որ թղեկը տենան գնաց այս մարդը մեռնել է իրոք էլի հերոսները սենց են մեռնում իր մահը ոչ էորես թղեկին պատկերացնում եմ ենազովի որ տղեկը ողկեորվեն ու մի անգամ ես եղածը տղեկ տենալու մի անգամից միած զարբ տավեցին ու մենք էլ զարմացանք թե խիթ փախանés թուրքերը տանկերը թեկեցին ու փախան դե հետևից արդեն բարզանջ արեցինք դաշտ ամբողջտրանս դիակներով էր լսված ու այդ ձևը ավան գնաց զոհվավ բա ու մեն ես խոսքեր չեմ գտում որքան էլ մարդ տեսնում է անցում այդ ճանապարհը միևնույն է հերթական անգամ վերապրում ես ըստամ դուք դեր խոսքի սկզբում ասացիք ես չեմ ուզում քաղաքականացնել վատա որ թվերքին այդպես չեն հիշում բայց մենք մեր պատմություներով իսկ դու պիտի խոստանաք որ պիտի գնանք հերթական մեր ընկերներից մի քիշirim-ին ու պատմենք թող իմանան ով, ով ով է եւ ավետիս Այս ուղի նշանակում է բալիլուր ավետիսը իր մահով Այսպես մի բարի լույս հաղորդեց, ասաց՝ լսեք, մի վախեցեք, այնպես գրված է, այ այստեղ երկեր սիրտը ամեն մեկի երկեր հայաց կրակոտ, վառվում էր սիրտը ամենքի որպես կարմիր մի առավոտ։ Զանգ էր կարծես, զանգում էր զիլ, որ ողջ աշխարը իմանա, բորբ կարոտով անծայրածիր կրակելով երկում էր նա։ Ահա այսպես կրակելով երկել են եւ երբեք չեն մահացել մեր ծերկը, մեր ծերկը անմահացել են։ Շնորհակալություն պատմության համար կհանդիպենք հաջորդ պատմության ժամանակ